Իսկ ձեզ դուր է գալիս, թե ինչպես է Փաշինյանը թմբուկ նվագում, որի տակ ՔՊԱ-ականները պարում են։ Տես, ծիծաղել է ուղղակի։ Ծիծաղել է։ Ի՞նչն է ծիծաղել, որ ինքը թմբուկ է նվագում, թե որ ՔՊԱ-ականները պարում են այդ երաժշտության տակ։ Գիտեք ինչ կա, պես խոսք կա, եթե մե հիմա ամ քաղաքցես փոսը, 1000 խելացի որ կան, չեն կարանը։ Մի տեղ խելացին չկար հանկարծ այդ հիմարին այդ թմբուկի մոտից հեռու տանեն։ Բոլորն իրա օրին մարդիկ են։ Ու իրոք ծիծաղել է, ոչ լալու բան է, ծիծաղելի չէ։ Երկրի ղեկավարը ինչ պենտ, վարչապենտ մեր հայ ազգեսին չեղավ։ Էս 5000 տարվա պատմություն ունեցող ազգին չի ես ուններ։ Եչ իշքան պիտի տանք, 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 հա։ Այդքան երեխեք ինչու՞ մա զոհվան։ Որ էս ոչինչ դե մի մոսը պես կապիկություն ունեն, հա։ Իրա խմբակի հետ։ Իրա ֆիգուրան էլ եմ տեսել, թմբուկն է, սայլուկի վիճակ։ Ուրիշ ոչ մի բան։ Իհարկե դուրս չի գալիս, որովհետև ինքը պիտի հիմի մեր երկիրը այնքան խնդիրներ ունի, որ այդ լուծման համար շատ մեծ ջանքեր են պետք։ Ինքը այդ ջանքերը պիտի մեր երկրի խնդիրների լուծման վրա, ինքը իր բոլոր մանկական երազանքներն իրականացնում է։ Երևի մանուկ հասակում ուզեցել է հեծանիվ քշել, իրականացնում է, թմբուկ խփել, իրականացնում է, որ հետո կյանքում ինքը գիտենա, որ ծնվել էր, երազել էր, երազանքներին հասել է։ Թմբուկը, վայ։ Գիտեք ինչ, մի բան եմ ասեմ։ Մեր ջահել տղեկին կորցրել ենք, ելել է թմբուկ նվագե, կապիկություն կենեն, չգիտեմ, ես չեմ ընդունել։ Մեր քաջ տղեկին թողել են, կամ մեր պատմությունը թողել են, ելել են, չգիտեմ ինչ կենեն, թմբուկ նվագեն, դիսկոտիկա կանեն, ժողովուրդը սոված ծարավ, իրանք ելել են իրանց համար, չգիտեմ ինչ կենեն։ Ես չեմ ընդունել։ Ես ուզում եմ լավ ղեկավար, ընտիր ղեկավար, որ հավասար լինի։ Երկրորդը, որ Փաշինյանը ասում է ժողովրդի ձենով պիտի ինչ եղնի, ես ժողովրդի ձենով, բաս ուրա։ Սա խոտ է։ Բոլոր լենագանձերն չեն ընտրում իրան։ Ես չեմ տեսել այդպես ղեկավար, ես 79 տարեկան մարդ եմ։ Չեմ տեսել ղեկավար, որ հանկարծ պես թեթև բաներ աներ։ Էդիկ արդեն մարդու գաղափարից կու գա։ Մարդիկ ստեղծած իրանց ցավերի դարդերի մեջ են, այդպես անդարձ չեն, որ ելնին թմբուկ նվագեն ու իրանց ուրախանան։ Ոչ, ոչ։ Դա ոչ մի քայլ իմ դուր չի գալիս։ Նա կարող է և հեծանիվով էլ ման գա։ Ուզում է ինչ-որ բանով տարբերվել։